Միացյալ Նահանգները միշտ կանգնած է դաշնակիցների կողքին, հայտարարել է ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման Վարշավայում, որտեղ բացվել է ՆԱՏՕ-ի գագաթաժողովը։ Որպես պայմանագրի անդամ պետություն, մենք ունենք պայմանագրի 5-րդ կետով նախատեսված պարտավորությունները, և մենք երբեք չենք հրաժարվի մեր պարտավորությունները կատարելուց։ Սրանք սոսկ խոսքեր չեն, այլ գործեր։ Անդրադառնալով գործերի, Օբաման նշել է, որ Միացյալ Նահանգները ավելի քան 3 միլիարդ դոլարով ավելացրել է Եվրոպայի պաշտպանության համար նախատեսված ռազմական ծախսերը և որոշել տարածաշրջանում հերթափոխի սկզբունքով մեկ ջոկատ տեղակայել։ Մասնավորապես ՆԱՏՕ-ն պատրաստվում է ուժեղացնել ներկայությունը կենտրոնական և արևելյան Եվրոպայում, և Միացյալ Նահանգներն Օբամայի խոսքով պատրաստվում է առաջնորդել այդ գործընթացը։ Լեհաստանում հերթափոխով տեղակայվելու է 1000 ամերիկյան զինվորականներից բաղկացած գումարտակ։ Մեր զինվորները ուսուսի ծառայելու են Լեհաստանի զինվորների հետ։ Լեհաստանում է գտնվելու նաև նոր տեղակայվող ջոկատի հրամանատարական կենտրոնը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։